Ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը կորցնում է, կորցրել է շատ համայնքներում, շատ խոշոր համայնքներում իր իշխանությունը այլևս։ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը փլուզվում է, եւ այսօրվա իր գրառումը նաեւ դրա ապացույցն է, չնայած նրան, որ երեք իշխանական պատգամավորները փորձում էին տպավորություն ստեղծել, ինչ որ թվեր հնչեցնելով, որ քաղաքացիական պայմանագիրը շարունակում է ունենալ իշխանություն Հայաստանի Հանրապետությունում, օրինակ մի պատկերով էին հպարտանում, երբ օրինակ թեկնածուներից մեկը 70 չգիտեմ քանի տոկոս ձայն է հավաքել, բայց դրա պատկերը հետևյալն է. Միակ թեկնածուն է եղել, մասնակցության ցուցանիշն էլ եղել է 20%, այսինքն 20%-ի 70% ձայներն է հավաքել, այսինքն 80%-ը մերժել է մասնակցել այս ընտրություններին, որտեղ կա միայն մեկ թեկնածու եւ այդ թեկնածուն այս իշխանության ներկայացուցիչն է։ 36-ից 15-ում կարող է միայնակ այո իշխանություն ձևավորել եւ սրանից առաջ մի այսպիսի քաղաքական արշավ ֆլեշմոբ սկսվեց հայտարարությունների տեսքով, որ բոլոր մասնակից ուժերը պետք է հայտարարեն, որ ընտրություններից հետո կոալիցիայի մաս չեն կազմի, այդ կերպ վերա արտադրելով այս իշխանություններին, եւ մենք հիմա հերթական անգամ կտեսնենք, թե ինչպիսի պատկեր ունենք կուսակցությունների մասով, յուրաքանչյուրը ցույց կտա իր իրական դեմքը։ Տեսեք, այսօրվա իր գրառման հետ կապված երկու դիտարկում եմ ուզում անել։ Նախ փաստ է, որ աննախադեպ ճնշումներ են գործադրվել, աննախադեպ ճնշումներ, օրինակ թեկնածուներից մեկի եղբորը կալանավորեցին, քրեական գործարուցեցին, աներոջ նկատմամբ քրեական գործարուցեցին, բազմաթիվ ճնշումներ գործադրեցին, բայց միևնույն է, խոսքը օրինակ Մասիսի, այս դեպքում քաղաքապետի թեկնածուի մասին է, բայց փաստ է, որ նա միևնույն է այդ գործադրված ճնշումների դեպքում անգամ հաղթեց։ Ուզում եմ ասել, որ այն ձայները անգամ, որոնք որ իրենք հավաքել են Նիկոլ Փաշինյանը, իր կուսակցությունը, դրանք վարչական ռեսուրսի արդյունք են եւ ճնշումների, ահռելի կիրառված ճնշումների արդյունք են, եւ թող չփորձի ցույց տալ, թե ինքը այդպես ժողովրդավար ընտրություններ է փորձել կազմակերպել այս ընտրություններում, նախորդ թիմ ընտրություններում, երբ որ Գորիսում մենք տեսանք, թե ինչ ահռելի ճնշումներ էին գործադրում Կալանավայրում գտնվող Արուշ Արուշանյանի նկատմամբ, իր ընտանիքի նկատմամբ եւ առհասարակ Գորիսեցիների նկատմամբ, ինչ տերրորեր իրականացվում։ Այդ նույն տերրորը եղել է Հայաստանի Հանրապետության բոլոր այն համայնքներում, որտեղ 3 թիմ ընտրություններ են տեղի ունեցել, եւ այսպիսի հետեւություն, փաստորեն Նիկոլ Փաշինյանը անվտանգությունը հակադրում է ժողովրդավարությանը, եւ կամ հակառակը, ժողովրդավարությունը հակադրում է անվտանգությանը, դա ինձ համար իսկապես հետաքրքիր բացահայտում է, փաստորեն եւ չի կարող լինել, կամ պետք է լինի մեր անվտանգությունը խաթարված պետք է լինի, բայց իբր թե ժողովրդավար ընտրություններ պետք է անցկացվեն, ինչպես ինքն է ներկայացնում, կամ հակառակը, եւ տարբերակը այս դեպքում պարզվում է գոյություն չունի Նիկոլ Փաշինյանի կարծիքով։ Արձանագրենք, ընտրություններից, համապետական ընտրություններից մի քանի ամիս անց մարդիկ իսկապես արթնանում են, մարդիկ դուրս են գալիս այն շոկից, որը մենք շարունակ մատնացույց էինք անում, այն շոկի մեջ, որի մեջ գտնվել են նաև համապետական ընտրությունների ժամանակ։ Մարդիկ հասկանում են, տեսնում են, բացում են իրենց աչքերը եւ նաև դիմադրում են այն բոլոր ճնշումներին, այն վարչական ապարատի կիրառված բոլոր ճնշումներին, որոնք գործի են դրվում իրենց դեմ, եւ բազմաթիվ համայնքներում բազմաթիվ օրինակներ կան հաղթացեկնացուների վրա, մի քանի քրեական գործեր կան, ամենատարբեր առաջարկությունները, այնպես որ Նիկոլ Փաշինյանը չի, որ հաստատ կարող է հպարտանալ ժողովրդավարական ընտրություններով։